Դրսի, նա դրսից չէ։ Ուզակցունից դրսից չէ։ Ես ասեմ, առաջին հասկացած էր, թե ձեր անկը ակնարկում է նախագահի հետ գնացել Արմեն Սարգսյանի դրսից, նա դրսից չէ։ Ինչ նշանակում դրսից։ Արմեն Սարգսյանը Միացյալ Թագավորությունում Հայաստանի Հանրապետության դեսպանն է։ Եվ դուք ասելով Արմեն Սարգսյանի վերաբերյալ առնվազն արդարացի չէ եւ ճիշտ չէ։ Հայաստանի Հանրապետության դիվանագետը, որը նշանակվել է դեսպան, Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի հրամանատարը։ Իդեպ Արմեն Սարգսյանը այն եզակի գործիչներից է, որը նույն պաշտոնի 3 մեր նախագահները եւ պարոն Լևոն Տեր-Պետրոսյանը եւ պարոն Ռոբերտ Քոչյանը եւ պարոն Սերժ Սարգսյանի կողմից նշանակվել են մեծ Բրիտանիայում Միացյալ Թագավորությունում դեպի։ Եթե խոսել Արմեն Սարգսյանի մասին, որ ինքը դրսից բերված մարդ է, կամ առասարակ բերված մարդ է, կարծում եմ արդարացի չէ։ Արմեն Սարգսյանը եւ իր քաղաքական եւ իր գիտական կենսագրությամբ մենք կարծում ենք, որ արժանի է լինել Հայաստանի Հանրապետության նախագահ։ Առաջ չգնենք, քանի որ որոշումը պետք է կայացնի ինքը պարոն Սարգսյանը։ Ինչ վերաբերում է ինչու ոչ մեկ ուսակցության դրսից։ Կներեք, դուք համառություն չեք կարդացել։ Համառության մեջ հստակ գրված է, որ Հայաստանի Հանրապետության 4-րդ նախագահը պետք է լինի ամուսակցական։ Ինչ նշանակում, ասինքն մենք ինչի ո՞նց կարող ենք մեր հանրապետական կամ մեր կայսրության անդամի առաջադրել։ Դա համառության պահանջը, իսկ համառության պահանջը պետք է իրականացվի։ Այսինքն այն չափանիշների մասին, որի մասին խոսել է հանրապետության նախագահը, դա ոչ թե հանրապետական ուսակցության կամ հանրապետական ուսակցության նախագահի ցանկություններն են, դրանք համառության չափորոշիչներն են, որին պետք է համապատասխանի Հայաստանի Հանրապետության 4-րդ նախագահը։ Եվ երբ որ մենք խոսում ենք նախագահի ինստիտուտի մասին, մենք պետք է ոչ թերագնահատենք 4-րդ նախագահի գործառույթները, ոչ գերագնահատենք, որտեղ դրանք երկու մինչև ապրիլի 9-ը նախագահը ունի լրիվ այլ լիազորություններ։ Ապրիլի 9-ից հետո իր լիազորությունները ավելի շատ ներկայացուցիչական, ճիշտ է, ինքը պետության գլուխը ուղեցնելով հանդես գալու իրավունք ունի, բայց ինքը պետք է լինի ոչ այս, ոչ էլ այն քաղաքական թիմի անդամ, ինքը պետք է լինի համադրության երաշխավոր եւ հետեւից համադրության անխափան կատարման։ Պարոն Շարմազանը վերացնելով գործընկեր։ Կարո՞ղ եք ցանկացած ոլորտից հարց տալ, ասենք ընդ չեմ ասեմ երաշխիքը, որովհետեւ ներ քաղաքական։ Լրացնելով գործընկերոջս հարցը, մի այսպիսի դիտարկում, հա, օրինակ քաղաքական տեխնոլոգիաների մասնագետ Վիգեն Հակոբյանը կարծում է, որ իշխանությունները այս անգամ էլ առաջադրելով այնպիսի մի մարդու հետնածություն, ինչպիսին Արմեն Սարգսյանն է, փորձում են բերել, հա, այնպիսի մի անհատի, ով համակարգի ծնունդը չէ եւ համակարգի անմիջական կրողը չէ։ Նկատում եմ, որ օրինակ Կարեն Կարապետյանի դեպքում էլ էր այդպես, ինչ որ դեղ Հայկական ժողովի նախագահ Արա Բաբլոյանի դեպքում։ Ներողություն, ի՞նչ հանշանակում համակարգի ծնունդը։ Ես համակարգի ծնունդը չեմ, որն այդ համակարգը, ես չեմ հասկանում։ Կարեն Կարապետյանը եղել է երկար տարիներ էներգետիկայի նախարարի տեղակալ։ Եղել է Երևանի քաղաքապետ։ Հայաստանի Հանրապետական ցուցակության ավականու ցուցակի ներկայացուցիչ։ Բավոք Կարեն Կարապետյանը մեր թիմի անդամ չի։ Բավոք մեր թիմի անդամ չի, ես դա չեմ հասկանում։ Կամ ի՞նչ նշանակում Հայաստանի Հանրապետական ցուցակությունը համակարգից դուրս է մարդել։ Հայոց, ով ի՞նչ է հասկանում համակարգը։ Եթե Միացյալ Թագավորությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանը, Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետը, պետական համակարգի ներկայացուցիչ չէ։ Հալա ո՞վ է պետական համակարգի ներկայացուցիչ։ Ես անունը չեմ ուզում տալ, որովհետև շնորհակալություն։